Շատրություն, բարև ձեզ հարգելի մարզասերներ, Հայաստանի ֆուտբոլի 7 Ալբերտ Գաբարայև եւ համար 5-ի Գոր Սմիռնով Արթուր Սաֆարյանը տալիս է։ Իդեպ, երկուսն էլ հիմա Աբուբակարը գնդակ ուղարկում է Տուգանային հրապարակ եւ ցածրասը։ Ինչ վերաբերում է Նոայի եւ Սևանի վերջին հատվածի խաղային, կշարունակեմ միտքս այս գրոից հետո, Կիրիենկոն շարժվում է առաջ, Ալևայրա շատ լավ փոխանցում է Մայրովիչ, պետք է գրավել դարպասը եւ փրկում է Արթուր Քարտաշյանը։ Բաբուչամ այդ փոխանցում։ Մենսալաոին, Մենսալաո հարվածում է, բայց բարձր է ստացվում հարված։ Փոխանցում Տուգանա հրապարակ, Կիրիենկոն չկարողացավ հաստել գնդակին։ Այդ փոխանցում Սանա Գոմեշ դեպի Տուգանայի հրապարակ եւ դարպասապահ Մենսալաո դեպի Տուգանայի հրապարակ, Բաբուչան, Բաբուչան փորձում էր արմարեցնել գնդակը, աչք ոտքին չստացվեց, եւս մեկ փոխանցում Մարինի Վերսակյան, Սևանը փորձում է հակագրող կազմակերպել, բայց հակագրողից դիրքային գրոհի վերածվեց և Մհեր Սահակյանի հարվածել անհաջող է ստացվում։ Արկում են Տուգանային Նոայի հարվածողները, Շահինյան, Սանա Գոմեշը կանգնեց ոտքի, Շահինյան, նորից Սարգիս Շահինյանն է գնդակով, հափուկ փոխանցում դեպի Պավել Կիրիենկոն, կասեցնում է գնդակը, Կիրիենկո պարել է բացել աշիվը եւ գոլ 30-րդ րոպեի ավարտին Պավել Կիրիենկոն բացում է խաղի աշիվը, փայլուն փոխանցում ստացավ թիկունքից եւ հրաշալի շրջանցեց Ֆիգուերեդոին ու գրավեց դարպասը, Ֆիգուերեդոն այլևս սահխոցելի չէ։ Լսեք, ինչ լավ փոխանցում է տվել ստիկունքից, շրջանցեց դարպասապային եւ հաշիվը բացված է։ Նոան հաշվի մեջ առջևում է 30-րդ րոպե։ Եվա, եւս մեկ անգամ գնապատկերը չհասան, պաշտպանները Լուիս Մաթեոսը տվյալ պարագայում եւ Նոան կրկնապատկերը եւս մեկ անգամ թիկունքից փայլուն փոխանցում, եւս մեկ անգամ խաղից դուրս վիճակից կարողացավ խուսափել Պավել Կիրիենկոն, իսկ մնացած Սմիռնով Արարատ, Օլիվերա, այստեղ Ֆիլիպովը կլինի առաջինը, խախտում կա, բայց Նոան է գնդակով, Մաքսիմ Մայրովիչ դեպի Տուգանայի հրապարակ, Կարապետյան, Կիրիենկո, կրվակի մասին խոսելիս Կիրիենկոն կարող էր փոխանցում էլ կատարել, Կասուլիչը Շայնյանը թողեց գնդակը Մայրովիչին, դեպի Տուգանայի հրապարակ, Կարապետյանը հաղթեց։ Շատ գրագետ ֆուտբոլ է խաղում Միխայլուկի թիմը, առաջին խաղակեսը փոխանցում Տուգանայի հրապարակ հեռացված է գնդակը, Բաբուչամ, Մենսալաո դեպի Տուգանայի հրապարակ, հարված էլ Արթուր Դանիելյանի, համաբանության սահմաններում չի տեղավորվում, թե ինչպես պետք է Սևանը հավասարեցնի Մոհաշիվը եւ Ալեշանդրեոլի, հետո արդեն ավելի կոնկրետ կենտրոնանանք հանդիպման վրա, խոսենք թե առաջին քեսում տեղ ունեցած Ալեշանդրեոլի վերա խլեց գնդակը, շարժում է առաջ Օլիվերա, միայնակ է գնում, ինչու Իրաստի Մայրովիչը, Կասուլիչը այրված եւ բարձր ստացվում Մաքսիմայ, այդ ստեղափոխվեց Սևան ավելի շատ խաղային ժամանակ ստանալու համար եւ խլում է գնդակը Նոան, Պավել Կիրիենկո մտավ Տուգանային հրապարակ, ինչու այսպես, մեկ վրիպումը կարող էր ճակատագրական դառնալ, Տուրանսկի, Մենսալաո, սխալվում է Մենսալաոն, խաղից դուրս վիճակ չկա, Ալեքսանդր Կարապետյան եւ դարպասապահ դուրս է գալիս, կայլե դատակ դարպասը գրավել, ինչու սխալեր այստեղ։ Նոյի պաշտպանը Տարախչյան մնում է գնդակով, Պայրելին է նրա դեմ պայքարում, անցավ Գևոր Տարախչյանը, Տուգանային հրապարակում է փոխանցում դեպի Տուրանսկին, չանցավ Մենսալաո, կարող է արմարեցնել գնդակը աջ ոտքին, արվածում է եւ փակում է Տուրանսկի, Տուրանսկի վտանգավոր է, Տուրանսկի ուշացնում է Աբուբակար, արված եւ շեղ է արվածը, փոխանցում Տուգանային հրապարակ, արված եւ փրկում է Գրիգորի Մատ, Սանա Գոմեշ, տարածություններ տալիս է Սևանը, բայց նոան չի օգտվում, Վադիմ Պայրելի սխալ է դուրս գալիս դարպասապահը եւ 11 մետրանոց, Ֆիգուերեդոն սեփական դարպասին 11 մետրանոց է բերում, Աբուբակարը հիմա կարող է զգուշացվել դեղին քարտով, Կասուլիչը, Պետրոս Ավետիսյան, արված եւ գոլ,
Երկրորդ գնդակն է նորանուղարկում Սևանի դար պասը, Պետրոս Ավետիսյանն է դառնում գոլի հեղինակ ու վերադարձը խաղադաշտ նշանավորում է գոլով, Պետրոսը շնորհավորում ենք նրան առաջին հերթին, իսկ սա 11 մետրանոց էր արդյոք, որ վերջին պահին Ֆիգուերեդոն քաշեց ձեռքերը, Ավետիսյանի գոլը եւս մեկ անգամ տեսնում ենք, Ալեքսիչի այդ խաղաց, Ֆայրելին է շարժում առաջ, ոչ Ֆիլիպո ներողություն, Էրվից վտանգավոր է, շրջանցում է Ավետիսյանը, հիմա կարելի է լավ փոխանցում կատարել Իկեչուկվու, մենակ է դուրս գալիս, Սուրանկյան տակ հայտնվեց ու Քարտաշյանը հասցրեց դեպի Տուգանային հրապարակ, և դարպասածոն է փրկում, կարող է ինչ-որ բան ստացվել Մենսալաո, լավ փոխանցում չստացվեց եւ ամեն դեպքում հիմա կարող է վտանգավոր ստացվել, Տարախչյան արված եւ գոլ, Տուգանայինը, Կասուլիչը փոխանցում եւ Գրիգորի Մաթևոսյանն է հեռացնում, դեռ կարծում եմ կթողի մոտ կես րոպե խաղալ Արթուր Սաֆարյանը, Բիսայինտե եւ ճանաչող որոշ